Ստեփան Ակերտում մարլինելը հեշտ է, ասում է այս ժպտացող կինը։ Կանայք մեծամասնություն են Ստեփան Ակերտում, երեխաները նույնպես Ստեփան Ակերտի Եղիշե Չարենցի անվան դպրոցում երգում են բոլորը։ Այստեղ ամեն դասաժամ հայրենասիրության դաս է, մաթեմատիկայի ժամին երգող և պարող այս երեխաների մեծ մասի հայրերն ու քերիներն առաջնագծում են։ 6-րդ դասարանցի Արտյոմ Աբրահամյանը տունը վերադառնում մենակ։ Հայրիկս և հայրիկպայրս առաջնագծում են։ Արտյոմը գիտի, որ երազել կարողանալու համար խաղաղություն է պետք, ուզում է դերասան դառնալ։ Ինչ է ցանկանում։ Տանջվում եմ։ Այս տղան խաղաղության օրերին է դարձել երգիչ, երբ առաջին պատերազմն ավարտվեց, ինքը դեռ չկար, վերադարձել է խաղաղ Վրաստանից և սպասում է, թե երբ իր կարիքը կզգացվի։ Ես ճիշտ ասած չեմ ծառայել ու չգիտեմ ոնց են դեռ ավտոմատը բանանում։ Իմացողներն արդեն սահմանին են, եթե Երևանում ժպիտի պակաս ունեն, թող գան այստեղ, բղավում է շարքայիններից մեկը, այստեղ ժպիտը լիքն է։ Իսկ այս զինվորի համար հիմա իսկական պահն է սեփական առողջության մասին չմտածելու, դրա ժամանակը չէ։ Դիմի ընտանիքի կարողապահ որ ընտանիքի մի զոհ տղաշինի կամ որ ցեղեմ կամ որ ընդհանրապես բարեկամների մեջ։ Այս դիրքերում հակառակորդը մահացու թշնամի չէ, սակայն խաղաղ դեմքով այս տղաները գիտեն ում հետ գործ ունեն։ Ինքը ուզում է ինձ սպանի։ Հետևաբար ես էլ իրեն։ Հայ մարդու պրոբլեմ այն է, որ դիմացանոց թուրք է, ոչ թե հակառակորդ։ Այս տղաները տարածքներ զիջելու գնով խաղաղությանը համաձայն չեն, Արցախի խորհրդարանի պատգամավոր Հայկ Խանոմյանը հիշեցնում է. Թալիշում մի քանի դիրք կորցրեցինք, հակառակորդը ծերունների գնդակահարեց ու կտրեց նրանց ականջները։ Դուք պատկերացնում եք ինչ կլինի, եթե դա դիրք չլիներ այդ որոշակի տարածք, որոշակի շրջան։ Ստեփանակերտում եւ նրա շրջակայքում զինվորը եւ զինամթերքը առօրյա տեսարան են։ Խաղաղությունն այստեղ շեղում է թեմայից։ Բոլոր ռմբապաստարանները պատրաստ են, սակայն ապրիլի 2-ից հետո այստեղ դեռևս ոչ մի արկ չի պայթել եւ ոչ մի փամփուշտ չի կրակվել։